Շարունակում ենք ուղիղ եթերը։ Տաղավարում են Էրիկն ու Իրինան։ Հարգելի հեռուստադիտողներ, կհիշեք, որ նախորդ եթերաժամերի ընթացքում մշտապես տաղավար էին հրավիրում մեր արցախցի մարզիկներին ամենատարբեր մարզաձևերից։ Այս տարի հաղթանակների էստաֆետը շարունակում են արցախցի մարզիկները, այլ Եվրոպայի չեմպիոններ, այլ աշխարհի չեմպիոններ։ Հավանաբար արդեն գիտեք, որ արցախցի մարզիկ Արթուր Արուշանյանը Լեհաստանում օրեր առաջ ավարտված Կիոկուշին կարատեի KWF աշխարհի առաջնությունում հերթական ոսկին նվաճեց 70 կիլոգրամ քաշայինների պայքարում, հաղթելով բոլոր 4 մենամարտերն ու դառնալով աշխարհի քառակի չեմպիոն։ Արթուրը նաև արժանացավ առաջնության լավագույն մարզիկի կոչման։ 27-ամյա մարզիկը այս առաջնությանը նաև մարզչի կարգավիճակով էր մասնակցում։ Արթուրի սաներից Արեն Կարապետյանը 16-ից 17 տարեկաների 60 կիլոգրամ քաշային կարգում նվաճեց բրոնզե մեդալ, իսկ Արտյոմ Մնացականյանը 14-ից 15 տարեկաների 75 կիլոգրամ քաշային կարգում արծաթե մեդալ։ Բարևձեզ։ Ողջույն Արթուր, Արտյոմ, Արեն, ընդունեք մեր ջերմին Ընդամենը մեկ ամիս առաջ մենք հյուրընկալում էինք ձեզ մեր տաղավարում, շնորհակալություն հայտնում, որ մեզ հաղթանակներ եք բերում և ապագայի համար էլ հաղթանակներ մաղթում և այսօր կրկին հաղթանակ։ Եվ մենք շատ ուրախ ենք դրա համար և Արթուր, մեր քառակի չեմպիոն, արդեն հաղթանակը սովորություն է դարձել, թե… Սովորությունը չգիտեմ, ոչ, քանի որ ամեն մրցմանը պետք է պատրաստվել ոնց որ այս առաջին տիտղոսը նվաճելու համար, չգիտեմ, դրա համար ամեն անգամ սենց սոված աչքերով, սոված զովածությամբ փորձում եմ նոր տիտղոս բերել։ Կարևորը արդյունքը դրական լինի։ Այո։ Իսկ ինչով էր առանձնանում ձեզ համար այս առաջնությունը։ Շատ կրիտերիաներ կա ինչով առանձնացավ, առաջի ամենագլխավորը առանձնացավ նրանով, որ այս COVID-ի պայմաններից հետո առաջի աշխարհի առաջնությունը ինչ անցնում է Կիոկուշինում, ընդհանուր հետ պատերազմի առաջի աշխարհի առաջնությունը, այսինքն այս վերջի երկու տարվա ընթացքում ինչ ցավ, ինչ դժբախտությունը մենք ապրեցինք, ամեն ինչից հետո սա առաջի աշխարհի առաջնություն էր, գլխավորը դա էր, և նաև այն էր, որ հիմնականում աշխարհի առաջնությունը կազմակերպվում էր առանձին պատանիների, առանձին մեծահասակների, և ամեն անգամ ես դուրս էի գալի մրցակոր որպես կամ մարզիկ, կամ մարզիչ, այս դեպքում կարելի ասել կիսվում էի մեջտեղից, քանի որ և տղեկներին պայքարում, և միաժամանակ ես պետք է մենամարտեի, նույն զուգահեռ մենամարտեղալ Արտյոմի եզրափակիչ մենամարտը և իմ երկրորդ մենամարտս միաժամանակ էր։ Ես իմ սապերնիկիս նոկաուտի ենթարկեցի, ես սպասում էի միջև իրան առաջի բուժողություն տան, միաժամանակ նայում էի Արտյոմի մենամարտը, ոնց Արտյոմ էր և միաժամանակ աղոթում էի, ճիշտ է, մի քիչ ջղայնացած դուրս եկա մենամարտից հետո, քանի որ մի պահ վրիպում կար, որ կարայի կունենենք հիմա երկու աշխարհի չեմպիոն Արցախից։ Այսինքն դուք ձեր մենամարտի արդյունքում այնքան ուշադիր եք եղել, որ նկատել եք նաև Արտյոմի… Այո, մրցավարը, երբ որ արդեն կանգնացրել են երկու մարզիկից և ինձ և իմ դիմացի մարզիկին, ես պատտված եմ հետևն նայում, գլխավոր մրցավարը ասում է, ուշադիր, ստեղ, ուշկումիտքը ստեղ։ Դա էլ է դժվար երկու ուշադրությունը բաշխել հավասարապես և քո մենամարտի վրա և քո սանիկի վրա, որովհետև չգիտեմ դա հիանալի է ուղակի, այո, դա իսկական մարշչի դրսևորում է։ Արթուր, մինչ ծանկալի արդունքի հասնելը այդ 4 մենամարտ եք հաղթել և որ երկրի մարզիկների հետ եք մրցել։ Առաջի մենամարտը եղել է Ղազախստանի մարզիկի հետ և երկու ռաունդից հետո միաձայն հաղթանակը տրվեց, երկրորդ մենամարտը Ուկրաինայի մարզիկի հետ էր, այն մենամարտն է, որ նոր պատմում էի, և իմ առաջ օրը ավարտվեց, տղեկի մոտ մեկ օրում էր ամեն ինչ անցնում, մեծահասակների համար բախշված էր երկու փուլի, ամբողջ մենամարտերը մինչև կիսաեզրափակիչ և եզրափակիչ փուլը հաջորդ օրը։ Առաջ օրը տենց ավարտվեց, երկրորդ օրը արդեն անցավ կիսաեզրափակիչ և եզրափակիչ փուլը։ Կիսաեզրափակչում մարզիկ, հոլանդացի մարզիկներ, ով որ անցած Եվրոպայի առաջնությանը սխալահարվածի պատճառով և մրցավարների սխալության պատճառով նա հաղթող դուրս եկավ մենամարտում, և կարելի ասել սա իմ ռևանշն էր։
Զգացում եմ նաև որ հանդիսատեսն են շատ սպասում այս մենամարտին, քանի որ մենամարտի ենք դուրս գալիս եւ շատ հետ մենամարտից հետո շատ մարդիկ վիդեոներ են ուղարկում եւ միաժամանակ այդ տրիբունաների ձայնը գուլը զգացվում էր։ Եվ եզրափակիչ փոլը արդեն Պարսիկ մարզիկի հետ էր, Պարսկաստանի ներկայացուցիչի հետ էր։ Նույնպես ցանը երկուսն էլ ցանը մենամարտ էր, բայց չգիտեմ, ստացվեց հարց։ Լավ էին նախ իրենց մարզական վիճակը, մարզավիճակը ինչպիսին էր։ Շատ լավ էր, ես դա շատ զգացի մարմնից վրա։ Այսինքն շատ էին պատրաստվել, նրանք էլ էին նախապատրաստված։ Այո, միաժամանակ իրենք եւ շատ էին լավ պատրաստված եւ զուգահեռ բոլորը մի գլուխ եւ մարմնով ավելի խոշոր էին եւ այդ քաշային տարբերությունների արվածների ուժգնության վրա շատ էր զգացվում։ Ձեր քաշային կարգում մի քիչ դժվար է, չէ՞, այդ մրցակցությունը ավելի թեժ է լինում։ Այո, այս անգամ ոնց որ միշտ լինում է 60-65-70 կիլոգրամ քաշային կարգը, հիմա եղավ միայն 70 կիլոգրամ քաշային կարգ։ Իմ քաշային կարգը 3 անգամ հաղթարել եմ միջև 60 կիլոգրամ քաշային կարգում։ Այսինքն ես պայքարում եմ միշտ 65-60 քաշային կարգերում։ Այս անգամ ստիպած եղան կրկնակի դժվար էր այս անգամ։ Այո։ Արեն, Արտյոմ, այս առաջնության արդյունքներից գոհ եք։ Ոչ չենք արդյունքներից։ Բայց դե գոհ ենք մեր պատրաստությունից, մեր մարզումները բարձր մակարդակին էի։ Բավարարվեցինք մեր այս մեդալներով։ Իսկ ինչով առանձնացավ ձեզ համար այս առաջնությունը։ Պատերազմից հետո սա համաշխարհային մակարդակով առաջին մեծ մրցաշարն էր, որին մենք մասնակցեցինք եւ բերեցինք բրոնզե, արծաթե եւ ոսկե մեդալները։ Այն վրիպումը, որի մասին Արթուրը խոսեց, դուք դա նկատել եք մարտի ընթացքում, թե՞։ Դա Արտյոմի։ Այո, Արտյոմ։ Այո։ Դուք էլ եք աչքի այսպես ծերով հետևում, այո, թաքուն ձեր մարզչի։ Այո, առանց մարզչի մենամարտի դուրս գալը դա մի վայր դժվար է, դժվար է։ Միանշանակ դժվար է, այո։ Արտուր, Armsport լրատվականին տված հարցազրույցներից մեկում ասել եք, որ պատերազմից հետո չեք ցանկանում շարունակել կարիերան, բացի տեսնելով մարդկանց, ձեր աշակերտների հոգեբանական վիճակը եւ նաեւ մեր տղաների հիշատակի համար որոշեցիք շարունակել։ Այս առաջնությունից հետո ձեր կարիերան շարունակելու ցանկությունը ծգտումը կրկնապատկվեց։ Չէ, ասել որ կրկնապատկվեց, բայց կարելի ասել, որ իմ հոգի մի քիչ ավելի հանգստացավ, քանի որ կարողացա այն ինչ նպատակով որոշեցի շարունակել, այդ նպատակին հասնել եւ պահել։ Հիմա նպատակը այն է, որ դառնալ այս ժամանակահատվածի ժամանակավորապես կլինի, թե երկարատև կլինի, անկրկնելի արդյունքը անեմ եւ չգիտեմ դա կստացվի թե չէ, բայց նպատակը կա։ Նպատակը այն է, որ նաև դրանով հասկացնենք, որ մենք ուժեղ ենք, քանի որ այդ արդյունքը անկրկնելի կլինի։ Շնորհակալ Երևան։ Այո, մենք առաջարկում, այո, խնդրեմ։ Առաջարկում եմ ընդհատենք զրույցը եւ լսենք երաժշտություն։ Շարունակում ենք զրույցը։ Արթուր, սովորաբար նման մեծ հաղթանակներից հետո միշտ մարզիկները հաղթանակը նվիրում են ինչ-որ մեկին, եւ ում եք դուք նվիրում ձեր հաղթանակը։ Ճիշտն ասած, մենք երկար ժամանակ պատերազմից հետո մարզիկների հետ շատ զրույցը գրեթե ամեն պարապմունքից հետո ունենում ենք, եւ այս կարգի է, որ մենք անհատական չի մեր հաղթանակները, անհատական չի մեր արդյունքը, անհատական չի մեր գավաթն ու մեդալը։ Մենք նվիրում ենք առաջնահերթ մեր տղեկին, ովքեր որ իրանց կյանքը զուգաբերեցին հանուն գաղափարի, հանուն Արցախի, հանուն հայ ազգի եւ մեր ազգին, ովքեր որ այսօրվա դրության շատ մեծ կարիքն ունեն զգալու, որ մենք ուժեղ ենք, մենք հզոր ենք, մենք ունենք ուժ ու երանդ։ Մենք իրենց ենք ուզում ներվերենք, եւ դա միայն մեր հաղթանակը չէ, դա բոլորին հաղթանակն է։ Առաջնահերթ տղեկի հաղթանակն է, քանի որ իրան շնորհիվ այսօր մենք կարող ենք այդ հաղթանակները բերենք։ Երկրորդը մեր ազգի համար է, իրանց մեդալն է բոլորի։ Հետաքրքիր է, մրցաշարերից հետո ինչքան ժամանակ է պետք լինում մարզիկին վերականգնվելու համար։ Դա շատ հարաբերական է, կարելի ասել անհատական, քանի որ մարզիկը կարող է ստանա լուրջ վնասվածք, եւ իրան պետք լինի
գրեթե թեկուզ 2 տարի կարող է նույնիսկ լինի վնասվածքային կարիք լինի, որ դա պարտադրի մարզիկի կարիերայի վարտը։ Դրա համար չեն կարա ժամանակահատված ասենք, օրինակի համար իմ առումով վերեմ, ես այս մրցաշարի համար անցա վնասվածքների համար բավականին լավ։ Եվ այս եթերից հետո ես հիմա ճանապարհվելու եմ Երևան, որտեղից արդեն մեկնեմ Բուլղարիա, շաբաթօրը նույնիսկ մասնակցեմ մրցաշարին, քանի որ վնասված լուրջ կարգի չեմ ստացել, ինչ որ կյոկուշինեմ դա շատ քիչ է լինում, քանի որ կյոկուշինը ինքը շատ տրավմատիկ, շատ վնասվածքներ հասցնող մարզաձև է, պրոֆեսիոնալ մարզաձև է։ Դրա համար չեմ կարող ասեմ լուրջի շանկը տեսնի։ Ձեզ հանգիստ չեք թողնում։ Դե հիմա պետք է դուք ձեզ հանգիստ չեք թողնում։ Իսկ հնարավոր չէ, որ այսքան շատ այսքան հաճախակի մրցաշարերի մասնակցելը ինչ որ ձևով նաև ազդի ձեր ֆիզիկական վիճակի վրա, վիճակի վրա։ Դե կասած ասացված ռուսերեն, սպորտ լեչի, ֆիզկուլտուրա լեչի, սպորտ կոլեջը, եթե մենք կտրել ենք պրոֆեսիոնալ սպորտը, մենք արդեն գիտակցում ենք ինչ լուրջ վնասվածքներ, լուրջ հետևանքներ ինքը ունի եւ ոնց կարելի է դրան վերաբերվել։ Ու ցանկացած պրոֆեսիոնալ մասնագիտությունը ունի իր լուրջ պրոֆեսիոնալ վնասվածքները։ Դրա համար սա մեր պրոֆեսիոնալ գործն է, մենք սրան վերաբերվում ենք որպես մեր աշխատանք։ Նույն օրինակի համար շախտայի աշխատողը մարդը գնում է աշխատանքի, բայց դա աշխարհի ամենավնասակար աշխատանքն է, վտանգավոր աշխատանքն է, բայց ինքը պրոֆեսիոնալ գործ աշխատում է իր գործով։ Նույնը էսի մեր պրոֆեսիոնալ աշխատանքն է, մենք սրանով աշխատում ենք եւ հասկանում ենք դրա կարևորությունը, այդ մեդալի արժեքը ինչ է, ինչքան է։ Եվ կարևորը այն է, որ պրոֆեսիոնալ մարզիկները ճիշտ մարզվեն, ինչպես նշել է Արտուրը, եւ առողջ ապրելակերպը, որպես ինչքան էլ հաճախակի լինեն այդ մրցաշարերը, բոլորին կարողանան հասցնել։ Հիմա ես մտածում եմ, դուք ասես ով է խոսում, չէ, առողջ ապրելակերպի մասին։ Չեմ ասի, շնորհակալություն տղաներ մեր տաղավարներ համար։ Այո, թող այդ հաղթանակների էստաֆետը մշտակա լինի եւ մենք էլ միշտ գրկաբաց, ոգևորված ընդունենք ձեզ այո զրույցի համար։ Շնորհակալ ենք։ Ձեզ էլ նույնպես շնորհակալ։ Ձեզ էլ բարի ճանապարհ, Արթուր։ Հաջողություններ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էինք աշխարհի քառակի չեմպիոն Արտուր Արուշանյանի, ինչպես նաև աշխարհի բրոնզե մեդալագիր Արեն Կարապետյանի եւ նույն առաջնության արծաթե մեդալագիր Արտյոմ Մնացականյանի հետ։